Բարևներ, իմ շատ սիրելի հետևորդներ, ոնց եք, ինչպես անցավ օրը, ապրիլյան մեկյան օրը, ոնց անցավ, ում հասցրեցիք խաբել, խաբնվեցիք, թե ինչ արեցիք, շատ հետաքրքիր է, թե ինչպես է անցել ձեր օրը։ Ես մի քանի հոգու եմ խաբել, մի քանիսին, սենց միամտորեն ու մինչև հիմա դեռ հավատում եմ, որ դա այդպես է, ու ես էլ ինձ շատ սենց լուրջ եմ պահում, որ դա իրոք այդպես է, սիրելի հետևորդներ։ Հումորի օր ա, ուրախության օր ա, թող այդպիսի օրեր շատ-շատ լինեն։ Կապ չունի, եթե ասենք թե խաբում ես, դա հաստատ մեղք չի համարվում, որովհետև դա հումորին վերածվող սուտ ա։ Իսկ եթե իրական սուտը լինի, իհարկե դա մեղք կլինի, իսկ դա իրական չի, այնպես որ շարունակեք ստել, դեռ քանի օրը չի ավարտվել։ Հիմա ես ինչ եմ անում, ուզում եմ պատրաստած փախլավայիս վրա մեղր քսել և որ սկսեմ ես կտրատել և շարել վաճառքի։ Այսպես, մեղրը քսում եմ երեսին, սիրուն փայլ է գալիս ու նոր ես կտրատելու եմ։ Թողնում եմ սառում ա փախլավան, նոր մեղրապատում եմ, որպեսզի անպայման պետք է քսենք, որ շերտերը սիրուն յուրահատուկ համ փայլում ա, համ ավելի ա քաղցրանում։ Այս ալ անեմ, ոյ, փախլավայի կտրելը ահավոր չեմ սիրում, ահավոր, ինչի չեմ սիրում, որովհետև եթե իմ ձեռքերի շիրա ա կպնում, ես վատանում եմ, բայց դե էդ ա, մի կերպ պետք է կտրեմ, չսիրածս պրոցեսն ա, բայց սիրածս փախլավան ա, այն ոնց են ասում, բանա, աշխատելը լավ չի, ուտելը լավ ա, այդ օշնի իմն ա, էլի, չեմ սիրում կտրել, բայց սիրում եմ ուտել։ Հեսա սիրուն կտրեմ, շարեմ, ու հեսա որ կտրեմ հանեմ, կտեսնեք ինչքանի շերտանի ա, ու ցույց կտամ շերտերը ինչ ձև ա լինում։ Իմիջիայլոց այս մեղրը, սիրելի հետևորդներ, իմ պատրաստած մեղրն ա, որ ես ձեզ ցույց եմ տվել, տեսեք թե ինչ մեղր է, ինչ պինդ, փայլուն, լավը, որ երբեք չես ասի, որ սա սարքած մեղր ա, շատ հաջող ա լինում, տեսեք, պինդ, լավը։ Իսկ այն խանութներից, որ մեղրը գնում ենք, ահավոր ջրիկ ա լինում, ջրիկ ծոր ա տալի։ Իսկ սա համ սիրուն շքեղ փայլում ա, համ շատ լավն ա։ Այ այսպես։ Ահա, տեսեք ինչ տեսք ունի փախլավան, սիրելի հետևորդներ, նայեք, ամբողջությամբ ընկույզ ա, շերտերն էլ նայեք ինչքան բարակ ա, ձեզ թողներ թե այդքան շերտ հավաքեմ հաստ, ինքը այ այսպիսի բարակ փախլավա է ստացվում, իրա բարակ շերտերի հաշվին։ Այսպես ես դնում եմ սիրուն թղթի համար, ասես թղթի մեջ նախատեսված, ու սենց սիրուն շարում եմ, մի քիչ կտրելն ա դժվար, ոչ թե դժվար, այլ որ շիրա ա, ես էլ շիրա չեմ կարողանում, դա է հարցը, թե չէ դժվար չի։ Այսպես։ Այ վայ։ Հայկ ջան, իմ վրա մի պահի, էս հրաշք տեսարանի վրա պահի մի հատ։ Հələ տես, ինչ հրաշք փախլավաներ, ինչ հրաշք տեսարան։ Արտակարգ։ Տեսնում եք ոնց է շողշողում։ Համի մասին է, չկասկածեք, սիրելի հետևորդներ։ Ուզում եմ ցույց տալ ամենամեծ կտորը։ Տեսեք, թե ինչ տեսք ունի մեր փախլավան։ Ինչքան լավ է, հիանալի, շատ լավ, պլպլան։ Սա էլ այս թղթերն էլ այնքան հարմար են, վերցնում ես, ոչ շիրա ես լինում, ոչ էլ էնա, սիրուն դնում ես։ Այսքան դուրս ա եկել, բայց դեռ ունեմ կտրելու, սիրելի հետևորդներ, ես նշեցի, որ 5,5 կիլոգրամ փախլավա է դուրս գալի մի ամբողջական սինիից։ Դուք կարող եք, եթե փոքր է ձեր ժառովնյան, կիսեք բաղադրիչները եւ ստանաք նույն քանակություն։ Եթե փոքր է, դուք անեք նույն ձևի, ոնց որ ես արեցի, ապա չի լինի, կհլնի պեսոկը մեղրը մեջից կթափվի։ Այդ դեպքում բաղադրիչները կիսեք երկու հավասար մասի եւ շարունակեք նույն ձևով։ Այսենց սիրուն կտրել նկարահանել եմ, հիմա էլ մեր ցորենը բերեմ տեսնեք։ Տեսեք, փախլավային նաև մեր ցորենը մոտեցրեցի, տեսեք ինչ սիրուն, ինչ լավ չափի ա ծլել։ Նայեք, հավես ա սիրուն, երբեմն երբ որ մի քիչ ջղայնացած եմ լինում, գալիս եմ ու սենց ձեռքս այսպես տանում բերում եմ ու միանգամից ներվային համակարգս հանգստանում ա, շատ գեղեցիկ ա։ Ինչը վաճառվի, ինչը չէ, թողնելու եմ, թող լինի, բարձրանա, հասկ տա, հասկն է կօգտագործեմ տորթերը ձևավորելու համար։ Համ ստեղ սիրուն խանութում տեսք կստանա, համ էլ որ պետք լինի կձևավորեմ։ Տեսեք ինչ լավ է, ամանները վաճառելու եմ 1000 դրամ, բայց սենց գույնավոր ժապավեն եմ կողքերը անցկացնելու, սիրուն կարմիր գույնի մի քանի հատ ճուտիկ եմ մեջը դնելու, ձևավորելու եմ ու այդպես պատրաստվելու եմ Զատիկին։ Իսկ պասկան, այսպես ասած կուլիչը պատրաստելու եմ ամսի 3-ին։ Սիրելի հետևորդներ, ուզում եմ ձեզ զգուշացնեմ, որ ամսի 3-ին բոլորդ նախապատրաստվեք ունենաք բոլոր բաղադրիչները, որ ինձ հետ միասին պատրաստենք իսկական հայկական կուլիչ։ Անպայման ունեցեք կաթ, ձու, կարագ, ալյուր եւ շաքար ավազ, մնացածը արդեն իսկ կասեմ ընթացքում, բայց այդ բոլոր բաղադրիչները ունեցեք, որ միանաք ինձ հետ եւ միասին պատրաստենք։ Ձեր հետ Գոհարն էր, որը կիսվեց իր արդյունքներով, ձեզ շատ սիրող, ձեր կոմենտներին սպասող։ Կգրեք նաև կոմենտներում, տեսնեմ օրը ինչպես անցավ, ում ոնց խաբեցիք ու նոր կմիանանք։ Ձեր հետ Գոհարն էր, բարի գիշեր։